Հարգելի գործընկերներ, մենք պարոն Շաբյանին խնդրել ենք հացի շուկայում գնագուհացման գործընթացները ուսումնասիրել և արդյունքներ ներկայացնել կառավարությանը։ Խնդրեմ համեցեք, պարոն Շաբյան։ Վարչապետի հանձնարարությամբ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնան ժողովը ուսումնասիրությունները իրականացրել հացի արտադրության ոլորտում։ Հիշեցման կարգով նշեմ խնդիրը հետևյալն էր, որ 2015 թվականի ընթացքում ալյուրի գները մեծ չափով նվազել էին, մինչև 30%, և դա հիմնականում կապվում էր ռուսական շուկայի հետ, քանի որ ալյուրը մեծ չափով ներմուծվում Ռուսաստանի դաշնությունից, և փոխարժեքի արժեզերկման պայմանավորված ալյուրի գները մեծ չափով նվազել էին, սակայն դրան ադեկվատ հացի գները չեն նվազել։ Հացի գները նվազել են 9-10% չափով։ Վարչապետի հանձնարարությամբ ուսումնասիրություն ենք կատարել 10 խոշոր արտադրողների շրջանում։ Ուսումնասիրության արդյունքների համաձայն հացի գները 2015 թվականի ընթացքում նվազել են 9-10% չափով։ Հացի գների նվազման վրա ազդել են հիմնականում հետևյալ գործոնները, դա առաջինը ալյուրն է, սակայն ալյուրի գների նվազումը մի մասով է անդրադարձել, քանի որ համաձայն մեր գնագոյացման հաշվարկների հաց ինքնարժեքի մեջ ալյուրի տեսակարար կշիռը կազմում է 52.3%, հետևաբար ալյուրի գների նվազումը մի մասով է անդրադարձել հացի գների նվազման վրա, և բացի այդ հացի գների վրա ազդել են նաև երկու այլ գործոններ, որոնք արդեն անդրադարձել են բարձրացման ուղղությամբ, դա գազի գինն է և էլեկտրաէներգիան, մասնավորապես էլեկտրաէներգիայի գների ավելացումը 1 կիլոգրամ հացի գծով կազմել է 25.4%, իսկ գազի գների փոփոխությունը 7.9%, հետևաբար այս երկու գործոնները, գազի գները և էլեկտրաէներգիան ազդել են հացի գների վրա բարձրացման ուղղությամբ։ Կցանկանայի նաև մեկ կարևոր հանգամանք ևս նշել, մենք երբ որ ներկայացրեցինք ալյուրի գների նվազման դինամիկան, այդ դինամիկան ներկայացրեցինք ալյուրի բոլոր տեսակների գծով, մինչդեռ հացի արտադրության մեջ օգտագործվում է հիմնականում բարձր տեսակի ալյուրը, իսկ բարձր տեսակի ալյուրը ի համեմատ մյուս տեսակի ալյուրի ավելի քիչ չափով է նվազումը կազմել։ Հիմնականում այսքանը։